Նորից ողջունում եմ բոլորիդ, մի փոքր համբերատար եղեք, որովհետև փորձում եմ, որ միացնեմ Վահագին ու այս եթերը շատ կարևոր է ինձ համար, շատ, ես տվել եմ արդեն հրավերքը, որ եթերում լինեք, Վահագն ջան, ես խնդրում դուք պետք է հաստատեք, ահ, ես տվել եմ ձեզ, պրիգլասիցի, նայք, մի հատ նորից եմ հիմա տալի, դաբավից, տվեցի, էկրանի վրա դաբավ լենի է, երևում է, դուք պետք է հաստատեք ու մտնեք, ահա, բայց ես ձեզ չեմ տեսնում, ահա, տեսա, ողջույններս, Բարի երեկո, հայ ժողովուրդ ջան, իմ սիրելի ժողովուրդ ջան, ինձ լավ լսվում։ Հիմա մեզ կոմենտարիաներում կգրեն։ Հարգելի ժողովուրդ, ուրեմն սկսեմ այսպես։ Ես ձեզ ներկայացնում եմ իմ ընկերոջը, իմ Facebook-յան շատ լավ ընկերոջը Վահագին, որի հետ հասցրել ենք նաև բնական կյանքում արդեն շատ լավ ընկերներ լինել, on-line-ից դուրս, մենք փորձելու ենք ձեր հետ քննարկել որոշ հարցեր այսօրվա քաղաքական կյանքից, քանի որ այսօր Հայաստանում ամենաբարդ ու ամենակարևոր բանը, որ պետք է արվի, պետք է մեր համակարգախտիների, մեր հայերի, առանց այդ էլ խելացի ուղեղներին որոշ բաներ հասցնենք, հասցնենք մեր լեզվով, ժողովրդի լեզվով, ու այդ շատ կարևոր է, ու հարգելի Վահագն, ես քանի որ մի փոքր հարցեր եմ պատրաստել, այսենց ձեզանից թաքուն, մի 4 հարց, 5 հարց, երևի թե ընթացքում պարզ կլինի, սկսելու եմ ամենաառաջի հարցից, ուրեմ մեդիան և Մոսկվայի և Հայաստանի այսօր արդեն և Facebook և Instagram և տարբեր էջերով մենք տեսնում ենք մի բան անընդհատ, Նիկոլ, Դավաճան, գորոց, գոչոցներ, այսպես բաներ ենք տեսնում, հիմա հարց, հարգելի իմ հայ, որը արդեն բավականին երկար ժամանակ ապրում է Ռուսաստանի Դաշնությունում, ես ձեր կարծիքն եմ ուզում լսել, ինչ է նշանակում Նիկոլ Դավաճան և համաձայն եք արդյոք դուք այդ մտքի հետ։ Մի հատ էլ բարևձեզ, ինձ լավ է լսվում, ինձ լավ եք լսվում, ես առաջի հերթին ուզում եմ ցավակցեմ բոլոր զոհվածներին, մեր հերոսներին, առաջի հերթին, իրանց մայրերին ղուրբան լինենք մենք բոլորս, մենք ձեր հետ ենք, ժողովուրդ ջան, աշխարհի որ ծայրում լինենք, մենք ձեր հետ ենք, ինչ վերաբերվում է Նիկոլ Փաշինյանին, ես միանշանակ կարծում եմ, որ նա դավաճան չի, կարող է սխալներ շատ է արել, բայց որ այն դավաճան չի, գիտեք ինչ, եթե դավաճան լիներ, կզգացվեր իրա ելույթներից, բան, այդ կերև արել, եթե հնարավոր չի, հիմա երբ որ մենք ասում ենք ինքը դավաճան է, մի գրայեմ նա ստարանի նաշիք վրագով, հասկանում եք է, ինքը շատ սխալներ ունի, ես տեղից ուզում էի գորայի, ճչայի, ասեի, Նիկոլ ջան, պատերազմի ժամանակ հավաքում ես 5 հոգի, քեզ, ովքեր, ու ինքը պետք է լիներ Ղարաբաղում, ոչ թե կինը, քարտեզը սենց դրած, ինքը ամեն ինչը պետք է իմանար ու ղեկավարեր այդ ամեն ինչը, մեկը պետք է բանակի մատակարարման մասին, ատվիչը, դողժն բիլ ատվիչեց այդ մատակարարման համար, մեկը անվտանգության համար, չենք ունեցել մենք անվտանգություն, մենք չունենք սպեց սլուժբի, մենք Հայաստանում չունենք, տենց բան գոյություն չունի, Վլադիմիր Վլադիմիրովիչը, որ ասում է Նիկոլը Դավաճան չի, ինքը իսկրինի է ասում, իսկ հիմա չգիտեմ ինչ ասեմ, դուք հարցրեք, ես պատասխանեմ,
Ուրեմն ես կուզեի խոսանք, եթե Նիկոլը Դավաճան է։ Ես նախապես իմ հետևորդները եւ հայերը, իմ ընկերները բոլորը գիտեն, որ ես իհարկե այդ մտքի հետ ընդհանրապես համաձայն չեմ, եւ ասեմ ավելին, որ ես քտնում եմ ովքեր որ արտաբերում են այդ մտքերը, իրանք սերտ ազգակցական եւ արյունակցական կապ ունեն դավաճանություն տերմինի հետ բառից բուն իմաստով։ Չեմ ուզում ավելի կոպիտ լինել եւ կօգտագործեմ մի բառ, որը իրոք չեմ սիրում, բայց հիմա օգտագործելու եմ՝ խազյային բառը։ Կան, չէ՞, անվորակ տեսակներ, օրինակ որ դուք Մոսկվայում եք, դուք լավ գիտեք այդ տեսակների։ Որ ինչ որ մեկի մոտ աշխատում են հայերից Մոսկվայում, ասում ես՝ դու ու՞մ մոտ ես աշխատում, օրինակ հարցնում ես, չէ՞, ասում ա խազյայինըս Պողոսնա, ասենք։ Չի կարում ասել ռաբատադատել и так далее, չէ՞, դիրեկտոր, не знаю, там ещё что, хозяйнес։ Այս դավաճան գորացողների մեծ մասը, 99.9% ունեն խազյայիններ։ Ընդ որում այդ խազյայինները ունեն խազյային։ Ու մենք գիտենք այդ ովա։ Այդ համար մեկ տերորիստն է մեր երկրի, Ռոբերտ Քոչարյանն է։ Ու ես երբեք չեմ դադարելու այդ անունը կրկնելուց։ Երբեք չեմ դադարելու, որովհետև մեր երկրի ամբողջ բարդակը սկսվեց հենց իրանից։ Հիմա ասենք հարցերը։ Ես դեր եմ համաձայնեմ, մի րոպե խնդրում եմ ուշադրություն։ Մեր մոտ եղավ, որպեսզի իմանանք ինչը ոնց է, պետք է սկզբից իմանանք, Պուտինը որ եկել է վլաստի, ինչ է ուզել ինքը ընդհանրապես, ժողովուրդը կուրսի է, ինքը ուզել է վերականգնի սովետական միությունը, որ բոլորը լինեն Ռուսաստանի լծի տակ։ Հիմա Հայաստանում տեղի է ունենում, դե երևի բոլորի համար պարզ է, որ Սերժն էլ էր ԿԳԲ-ի ագենտ, Ռոբերտն էլ էր ԿԳԲ-ի ագենտ, այդ բոլորը, Լևոնն էլ էր ԿԳԲ-ի ագենտ, այդ բոլորին։ Իսկ պատկերացնում եք, Նիկոլ Փաշինյանը եկավ սենց բարխտնի ռևոլյուցիայով, սաղ աշխարհը ոգևորված էր, Կիրգիզներ ունեմ ծանոթ, Ուզբեկներ ունեմ ծանոթ, բոլորը ասում էին Խաձիմ Կակարմյանի, Ռուսներ ունեմ ծանոթ, դուք պատկերացնում եք, եթե ինքը պատերազմել հաղթեր, մեր Հայաստանի համար կլներ բաբշե Վարդան Մամիկոնյան ու աշխարհը կտեսներ, թե ինչ կարելի է անել։ Միանշանակ էս պարտությունը բոլորի կողմից էր ապահովված, բացի մեր ներքին թշնամուց, դրսի սայուզնիկից էլ էր ապահովված, հասկանում եք, չէ՞ միտքս։ Վերջապես առողջ քննադատություն եմ լսում ու առողջ կարծիք եմ լսում ու չեմ կարող ոչ մի բանի հետ համաձայն չլինեմ։ Անցնենք առաջ։ Ես կուզենայի լսել այս պահին ձեր կարծիքը դաշնակների մասին, որովհետև չգիտես թե ակտիվացել են նաև պատմությանը ծանոթ հին դավաճան հայրենիք ծախող դաշնակները, ու չգիտես թե ավելի շատն են ակտիվացել։ Մի բան ասեմ, էլի բոլորը, ովքեր իմ տարիքի են, երևի բոլորը տեսել են նվագախմբի տղաները կինոն, այնտեղ որ ասում է դաշնակները վերցրին երկրի փողերը եւ փախան։ Ճիշտ է, մենք կարանք դավերայով չնայենք, որովհետև սովետական միության պրոպագանդա է, բայց այդ իրականություն ա եղել։ Դաշնակներն են մեր արևելյան Հայաստանը տվել Թուրքիային ու թղթով պայմանագիր են կնքել։ Նրանք ոչ մի անգամ մեր կողմից չեն եղել։ Ես որոշեի պետության նախագահ կամ վարչապետ, ես միանգամից այդ կուսակցությունը կհամարեի չի կարելի, որ Հայաստանում կարգել է այդ կուսակցությունը ընդհանրապես։ Իրանք ոչ մի լավ բան ոչ մի անգամ Հայաստանի համար չեն արել ու չեն էլ պատրաստվում։ Խոստանում եմ ձեզ, երբ ինքս կլինեմ Հայաստանի Հանրապետության նախագահ, կապահովեմ դաշնակների արտագաղթը Հայաստանից։ Ամենայն ազգությամբ։ Ու այդ ակտիվանալը ինչի արդյունք է, ես ձեր կարծիքը կուզեի լսել։ Միանշանակ աթոռի։ Փողի հոտ, աթոռի հոտ։ Ես մի բան ասեմ։ Ալարավոտի ծիրիգու օպերայում են, չէ՞։ Թող մեկ ասեր, ես 200 լիտր բենզին եմ հատկացրել, որ Ղարաբաղցիք գնան իրանց վեշերը բերեն, մեկը թող ասեր 4 հատ գրուզավիկ եմ ուղարկել։ Հիմա իրանք ասում են դա պետության գործն է, իրանք ասում են բոլորը այդ ամեն ինչը պետք քանի պետությունը։ Իրանք այնքան ճղճում են։ Լավ, ենթադրենք Նիկոլը Դավաճանը կամ Դավաճանը լա։ Ինչու՞ն է իր դավաճանությունը, թող բացատրեն, մենք էլ համաձայն ենք։
Թող ասեն, ես պիտի աներ չի արեք, կամ ես պիտի աներ չի արեք։ Ոչ Հա, մեկ չեն ոչ մի բան հիշում, չի ասում։ Մենակ գոռում են հա, դավաճաներ։ Այն օրը մի հատ լակոտ էր մտել լայվ, սենց փողոցները նկարում է, Ղարաբաղ չկա, ուրեմն այս շենքն էլ չկա, ուրեմն Երևան էլ չկա, այ լակոտ։ Նենց բան ասա, որ հետաքրքիր է, ես մի անգամից անջատեցի իրան։ Ոչ մեկ, ոչ մի հիմնավոր բան չի ասում։ Մենակ գոռում են, կամ են կավեն շիկը, են նյուդաչիկ կավեն շիկը։ Արմեն չգիտեմ ինչ անա, չեմ էլ ուզում դրա ազգանունը իմանամ։ Որ այն, որ ասել է, որ Նիկոլի կողմնատող բարի։ Հա, ես մի քանի անգամ անդրադարձել եմ մեր ժողովուրդը։ Դու կավենում, հլը մի ասեք, ժողովուրդ ջան, նայեք, Միզիցինսկի հլը կավեն են առաջի հայերի։ Դա ամեն անհամն էր մեջների։ Մարկ Սաղաթելյանը, չէ՞ մահացա։ Ո՞վ մահացա։ Իհարկե, ասել եմ։ Մարկ Սաղաթելյանը համեմատելու բան չի, ընդհանրապես։ Դրան նայեք, նա ընդեղ նյուդաչա ունեցավ, ստեղ միկրոֆոն են տվել, մի հատ էլ վերցրել է, ասում է, «Я хочу поговорить по-русски, чтоб наши русские, российские СМИ меня услышали. Русский солдат, мы с вами». Այսինքն միանգամից լուծը տալիս է Ռուսաստանին, էլի, հասկանում եք։ Հասկանում եք ինչ։ Դավաճանը հենց ինքն է առաջի հերթին։ Եկեք մենք ինչ ուզում եք արեք։ Ես Արամ Մակարյանի կարծիքը ուզում եմ անպայման կարդալ, Արամը իմ շատ լավ ընկերներիցան նույնպես, ուրեմն Արամը մեզ ասում է, որ մեկը մի անգամ զինվորի համար չխոսեց, գերիների մասին չխոսեց, Արամ ջան շատ ճիշտ ես, այնուհետև նույն թեման նաև Արփինեն է ասում, Փարսադանյան, իմ շատ սիրելի Արփինեն, ու անընդհատ այդ հարցերն են գնում, ինչ ճիշտ մարդ եք հրավիրել, Ալինա ջան, Նայրա ջան, շնորհակալ եմ, որ նկատեցիք, ես վաղուց էի փորձում Վահագնին հրավիրել, բայց մի տեսակ ինքը ոնց որ դեմ էր, հազիվ ստացվեց, շատ շնորհակալ եմ, ու մենք պարբերաբար ունենալու ենք ուղիղ եթերներ, ու մենք սովորելու բան ունենք, հասկանում եք, սովորելու, լսելու, ընկալելու, հիմա մեզ պետք է ինչ, Վահագն ջան, ձեր կարծիքը, մենք պարտվեցինք պատերազմը, ու պարտվել բառը իր բոլոր իմաստներով պարտվել ենք, ու պարտվել ենք նաև դավաճանության արդյունքում, ոչ միայն որ թույլ էինք, այլ նաև որ դավաճանության արդյունքում, բայց, կա մի հատ բայց, պարտվել ենք մի քանի երկրի, ոչ թե մի հատ ազգերի, ես ձեր կարծիքն եմ ուզում, պարտվել ենք, ես ամեն ինչ եղել է, զոհեր ունենք, շատ դաժանա, ես ինչի համար ամեն անգամ չեմ անդրադառնում դրան, որովհետև ուղղակի չեմ կարա անտարբեր խոսեմ, սենց խոսեմ ու զգացմունքներս տեղիք են տալի ու երևի կանջատեմ եթերը, դրա համար ես ամեն անգամ չեմ ուզում անդրադառնամ, որտև ինքս էլ ունեմ շատ հարազատ մարդիկ, ունենք… Այդ բոլորը մեր երեխեքն են, ի՞նչ տարբերություն, ի՞նչ տարբերություն։ Ունենք զոհեր, ունենք անհայտ կորածներ, ունենք գերիներ։ Ժողովուրդ ջան, ես այսօր մի բան եմ լսել, մի հատ չեմ ուզում սուտի հայտարարություն տամ կամ հույս տամ, լսել եմ, որ Ջաբրայիլում ահագին զինվորներ ունենք, որոնց ման են գալիս, որոնք հլը որ չեն կարողանում ճանապարհ գտնեն հետ գալու։ Ես չգիտեմ այդ ինչքանով է ճիշտ, եթե ճիշտ է, եթե… Ես էլ եմ լսել ու շատ… Շատ վստահելի աղբյուրներից լսել ենք, որ կանը տենց երեխեք, դրա համար են սենց ակտիվացած ծնողները, որովհետև քայլեր պետք է արվի ու արագ պետք է արվի այդ քայլերը, որովհետև ամեն վարկյանը մի կյանք արժի, որովհետև մենք տենում ենք, չէ, մեր աչքի առաջ նկարահանում ու գցում են էջերը, թե ինչ են անում ընդեղ գերիների հետ, ինչ անմարդկային դրաբերում։ Շուտով Փաշինյանը չի լինի այդ բոլորիս համար պարզա, որ ինքը առանձնացնի չեսնի մարդեր, էդ էլ է միանշանակ պարզ, բայց թողեք էս մարդը աշխատի, հենց օպերայի կանգնածներն են դավաճան, թողեք աշխատի տեսնի ինչ անի, որ էդ ամեն ինչով զբաղվի, հասկանում եք, չեն թողում աշխատի էդ մարդը։ Դե բնականաբար աթոռի հոտ են առել, դրանք էլ դե գիտեք, աթոռամոլ, աթոռապաշտ, փողամոլ, փողապաշտ,
Բնական է, այս լնելու է, սենց է, այս կյանքի դրվածքն է, Վահագ ջան, տենց է լնելու է։ Հիմա կուզեի մի քանի տողով ու շատ կարճ, որովհետև գտնում եմ, որ այդքան արժանիքներ չունեն, նախկինների մասին խոսել, մի քանի տողով, արդյոք միայն Փաշինյան Նիկոլն էր մեղավոր, որ 2.5 տարի մեր բանակը պետք է լիներ ՆԱՏՕ-ի ամենահզոր բանակին համարժեք բանակ, կա հա մրցունակ։ Արդյոք 2.5 տարում դա հնարավոր է, թե նախկինների մեղքը կա դրա մեջ մոտ 28 տարի ու ավել։ Դե գիտեք ինչ, իր բոլոր կուրսը ուժային կառույցներում աշխատում են նախկինները, որոնք մատը մատին չտվեցին։ Տոնոյան Դավիթը շատ թույլ պաշտպանության նախարար է։ Մենք կարա ենք հիմա հենց համ օդը փակեինք, համ այս 5000 զոհը մենք կարա ենք ունենայինք 5 տարում, եթե իրանք կազմակերպեին ամեն ինչը։ Հետո ինչ որ Նիկոլը չի ծառայել ու չի հասկանում այդ ամեն ինչից, պաշտպանության նախարարը ինչի համար է, շտաբի պետը ինչի համար է, այդ բոլորը ինչի համար են, ԱԱԾ-ի որ ասում են մի հատ ծնա մնացել, դրանք ինչով պետք է զբաղվեն, հասկանում եք։ Հիմա ես որ ասեմ, կարող եք ամեն տարիաներ ստանամ, որ ես եմ թուրքու դավաճան, առաջի հերթին ուզում եմ ժողովուրդ հետ բերանից հանի թուրքու դավաճանը, որովհետև հա միթեփ չհանի, մեր մոտ բան չի փոխվելու։ Ամեն երկրորդը ստեղ թուրքա, Հայաստանում կամ հայերի մեջ ամեն երկրորդը դավաճան է։ Եթե ես իմ կարծիքն եմ հայտնում, մեկի հետ չի համընկնում իմ կարծիքը, այնքան տհասեմ, որ հետս չեն գա բանակցության։ Միանգամից ես իրանց համար կդառնամ սև կամ սպիտակ կամ կարիճտիվի, չգիտեմ։ Ինչ Վահագն ջան, ես մի բան ասեմ հիմա մեջ բերեմ, որ ես 2.5 տարի Ռոբերտ Քոչարյանից էի խոսում։ Ռոբերտ Քոչարյանը, որ եկավ լաստի, հոկտեմբերի 27-ից դարավ միակ լավ տղեն, ոնց որ ինքն ասում Հայաստանի, կարացավ դա միակ լավ տղեն, ու նայեց, ես կասկածում եմ դրանում, он совратил всех. Մենք վստահ ենք ինքը լավ տղեն չէ մինչ։ Он стал генералов. Ասեց խոսքի մավել, էջ միացին է քեզ, չգիտեմ ես քեզ, են քեզ, մենակ իմ կողքը եղեք, իմ հետ եղեք, он совратил всех, он совратил такого генерала, как Խաչատուրով։ Խաչատուրովի մասին երկու բառով կարամ ասեմ, որ այդ մարդը Վազգեն Մանուկյանը, որ բանակը ստեղծում էր, պաշտպանության նախարար էր, թերթում հայտարարություն էր տվել, խնդրել էր, ով հայա, ով ուզում է գա Հայաստանում ծառայի, խնդրում եմ եկեք, մենք բանակ ստեղծենք։ Խաչատուրովը անցել է Աֆղանիստան, այդ մարդը եկավ ընտանիքով, իր ամեն ինչը թողեց եկավ, ընտանիքը տեղադրեց Ղարաբաղում ու ինքը սկսեց կռվել, ինքը մեծ հաջողություններ ունեցել կռվում, այդ պիտի ուսումնասիրեք, նայեք, այդ բաց լրատվական բաներից կարաք, YouTube-ով, բանով, ամեն ինչով կարաք տեսնեք, ու իր կողքի մարդիկ իր մասին ինչ են արտահայտվում, նոյվո տոժը սավրացիլի, իր սախ զասլուգաները գցեցին ջուր այդ մարդու, հասկանում եք։ Երբ որ հայրենական պատերազմի ժամանակ Ժուկովը իր համար եսի մինչեր էր բերել, 1000 հատ գալստուկ, 200 հատ կոստյում, չգիտեմ ինչ, Ստալինը կանչեց, ասում է, «Սլուշեյ, ты сын сапожника, я сын сапожника. Դու բայևոյ գեներալից դառնում ես կոմերսանտ. Դու քո այդ բայևոյ բաները կկորցնես», չես հասկանում, որ մենք դեռ հենա պատերազմը վերջացել է, բայց հենա անելիքներ ունենք։ Էդ էի ուզում ասեի, այդքանը Խաչատուրովի մասին։ Խաչատուրովը ի նկատի ունեք Իգոր Խաչատուրով, հա, այնտեղ հայերը որտեղ։ Ուզում էին ոնց ասեմ, չգիտեմ։ Ինչևէ, ես 3 բան եմ գրել, ուրեմն բառակապակցություններ եւ 3-ը կարդամ, բայց կներեք ռուսերենով։ Առաջինը՝ «Ни дооценка противника»։ Երկրորդը՝ «Ни признание Արցախը»։ Это про то, что Армения не признала до сих пор. Не готовность военных сил и не до помощь Армении. Այս երեք հարցը հանել եմ ուսումնասիրությունների ընթացքում, երեք ոչ թե հարց, այլ կարծիք։ Կուզեի ձերը լսել։ Նիդացենկա պրոտիվնիկա, մենք մի քիչ գոռոզ ենք, չէ՞, ազգով։ Հա, ի՞նչ ենք, ասում ենք միանշանակ, ասում ենք ոչխար։ Մի հատ 20 տարեկան տղա էր խոսում, արդեն պատերազմից հետո, մենք պատերազմը բան ենք տարվել ենք,
բանի ռուսերեն էլ ասում է, անի բարանի նյումեի դվայ, բայց դու տարվել ես, դու արդեն մալչիվ տրիա պճկու, ոնց որ ռուսներն են ասում, բայց մի ասա ոչխար, իրանք ոչխար, այսինքն մենք ավելի վատ ենք, էլի, եթե իրանք ոչխար են, մենք տարվել ենք պատերազմը, մենք ավելի վատ ենք, այդ ոչխարը միանշանակ պիտի հանենք մեր լեզվից, հասկանում եք, նիզյա դարձենի վերապրոտիվնիկը, ես համաձայն եմ, որ Ալիևը եթե մենակ լիներ, նա կյանքում չէր հարձակվի Հայաստանի վրա, կվախենար, այդ միանշանակ, ինքը գիտեր, որ իր բանակը առաջի հերթին Ղարաբաղը իրանց համար, մեր համար հայրենիք է, նրանց համար չէ, առաջի հերթին, մենք ավելի աժեստացիոն կկրվեինք, քան թե իրանք, ինքը որ հերթական պատժեր կան չուներ, ինքը պապայի կոմպլեքս ունի, հասկանում եք, Ալիևին պապայ է պետք, ինքը պապայի տղայ է եղել, վլաստը սենց կուտեղի վրա տվել են իրան, ու ինքը, վսյո, ինքը ոչ մի բան է, չնայած մգիմոն է ավարտել, լավ ռուսերեն է խոսում, լավ անգլերեն է խոսում, չգիտեմ ինչ, բայց միանշանակ ինքը շատ թույլ պոլիտիկա։ Հլա, մի բան էլ ասեմ, հլա ուշադիր նայեք, Վապերվիխ, ժողովուրդ ջան, կարացեք նայեք իրանց լրատվամիջոցները, այն ինչ որ ռուսերեն է, դաստուպնի է, ու տեսեք ինչ լավ են իրանք ներկայացնում, այդ հարցում էլ ենք մենք մի կես ժամ հետ իրանց լրատվական միջոցներից, եթե մի հատ հայ ադրբեջանի բանը դրոշը վառի, իրանք դենց սիրուն կներկայացնեն, մեր գերիներին տեսեք ինչ են անում, մենք այդ մասին սուս ենք մնացել աշխարհով մեկ։ Հա, ու դեռ ասում են մի տարածեք, ջնջեք, հասկանում եք, ես հասկանում եմ, որ շատ վատ է, երբ որ հարազատը մտնի նայի, բայց դա տարբերակ է, որ աշխարհը տեսնի այդ ամեն ինչը, լսի այդ ամեն ինչը։ Գերիների մասով հիմա Ֆրանսիայում իմ ընկերներից մեկը, իմ Facebook-յան ընկերուհիներից Լարիսա Կարապետյանի որդին Արմենը պատրաստում է օնլայն նամակ, ու աշխատում այդ նամակի վրա, քանի որ ինքը շատ մեծ ճանաչում ունի, տարբեր էջերում եւ այլը, հիմա իրանք էլ փորձում են այնտեղ ինչ-որ բան պատրաստել, ու այդ ամբողջ այդ տանջանքի այդ ամեն ինչը կցել այդ նամակին ու ուղարկել եվրո դատարան կամ էլի ինչ-որ միտեղ, ես չգիտեմ, ուզում եմ ասած լինեմ, որ իմ մոտ, իմ ընկերները, ով ես գտել եմ, ովքեր որ ինձ են գտել, մենք թիմային աշխատում ենք այդ ուղղությամբ, բայց ամեն օր չի, որ ես դրա մասին բարձրաձայնելու եմ հարգելիներս, որովհետև այդ ժամանակ ու ներվեր տանող process է, ու ես մինչև լուսադեմի 5-ը այդ process-ի վրա աշխատել եմ։ Երբ որ կունենանք արդյունք, ես դրա մասին անպայման բարձրաձայնելու եմ ու դուք տեսնելու եք։ Հիմա անցնենք առաջ, Նի Պրիզնանի Արցախը, ձեր կարծիքը, մինչ այսօր։ Իմ կարծիքը ես ձեզ ասեմ, մինչև պատերազմը, եթե իրանք չէին ընդունում Արցախը, չէ՞, Նի Պրիզնավալի, Հայաստանի մասին է խոսքը։ Հա, Հայաստանի։ Որ ասենք պրովոցիրված չանեին պատերազմ, բայց պատերազմի ընթացքում կարային անեին, արտակարգ խորհուրդ հավաքեին այդ խորհրդարանում, ոչ թե որոշեին քաղաքապետի 4-րդ օգնականը պետքա կամ զամը պետքա, այլ որոշեին Արցախը, Արայիկ Հարությունյանը մի անգամ գոռաց, հետո շատ նիսագլասովը նրանի ձեզվորի, Արայիկ Հարությունյանն ու Փաշինյանը, երևում էր, որ նրանք առանձին, նրանք պետք է իրանց հեռախոսները վառվեր իրար հետ, նա պիտի իմանար նա ինչ է անում, նա պիտի իմանար նա ինչ է անում, շատ մեծ սխալներ են թույլ տվել ախր։ Ни подготовность военных сил и не до помощь Армении, но мне кажется, что понятно. Ведь помощь ли нет? Ум комит. Детесек, асэм, им тимурсэм. Ալիևը միրոպե ասեմ, Ալիևը հազար անգամ իր ինտերվյուում ասեց, որ դաստավերնի իսկոչնիկներից գիտենք, որ Ռուսաստանը միանշանակ զենք ա ուղարկել, Ռուսաստանը դրանից ավելի ինչ պիտի աներ, որ այդ զենքը տեղ չի ասել, այդ զենքը չեն կարողացել օգտագործել, մասնագետ չեն ունեցել, որ այդ պուշկից կարան կրակեն, այստեղ Ռուսաստանը ավելի ինչ պիտի աներ, Հայաստանի վրա չէին հարձակվել, որ ՕՏԿԲ-ով կարանար
մեջ ընկներ, երկրորդ հերթին Ալիևն էլ է KGB-ի ագենտ ու Ալիևը շատ պետք է որ մնար լացում չիստը Պուտինի համար, նա չէր կարա Պրեմոյ կոնֆլիկտի մեջ մտներ։ Հետո վերացրեք ձեր գլխից այն բանը, որ մեզ միշտ պիտի Ռուսաստանը օգնի, մենք մեզ պիտի օգնենք, Իսրայելը իր փոքր պետությունով մուսուլմանների մեջ է, ոնց որ մենք, նա իր հարցերը լուծում է, իսկ մենք մեր օդը բացել ենք, դռները բացել ենք, ասում ենք, դե ռուսը կգա էլի, մենք ինչ անենք, այդ մտածողությունը մինչև մենք չանենք, մենք ոտի չենք կանգնի։ Ունենք, համաձայն եմ, ունենք սենց ինֆորմացիա, որ եղել են շատ կամավորներ նաև արտ երկրից, բացի այն, որ ունեցել ենք այստեղ գրանցված նաև մոբեր և այլն, որոնց չեն կանչել, ունենք նաև ինֆորմացիա, որ դրսից են մեծ քանակով հայեր ուզեցել վերադառնան և մասնակցեն, բայց փակ ա եղել այդ ամեն ինչը իրանց համար, ինչ կասեք։ Ես կասեմ, որ կազմակերպված ա եղել շատ վատ։ Ես դաժե մտածում եմ այդ վայենկոմներն են երևի ստացել հրահանգ, որ շատ վատ կազմակերպեն, որովհետև ես գիտեմ մեր հայերը մի մարդու պես, ոնց թուրքը մի մարդու պես կանգնեց, տենց էլ վայենկամատները կարային մի մարդու պես կանգնեին ու ապահովեին մարդկանց գնալը, գալը, ոչ թե միտեղ 25 հոգի լցնեին, որ 4 հոգի ա պետք պուշկա կրակելու, այլ հետևեին այդ ամեն ինչին, չեն հետևել, ոչ մեկ իրա դիրքում չի եղել, ոչ մեկ իրա տեղը չի եղել։ Ես համեմատում եմ այս պատերազմը։ Ես ուզում եմ ասեմ, մտա շատ բաներ կպարզվի ու այդ բոլոր մարդիկ կարծում եմ, որ պիտի կանեն դատարանի առաջ։ Ես, քանի որ ինքս շատ բաներից տեղյակ եմ, բայց իրավասու չեմ բարձրաձայնել, բայց այսպիսի կարծիք եմ կազմել, ինչ որ հավաքել եմ, լսել եմ, կարդացել եմ, պեղել եմ, գնացել եմ Ստեփանակերտ մի քանի անգամ, եկել եմ եւ այլ հոսպիտալները, մորգերը, հասկացա մի պարզ բան, որ այս պատերազմը համեմատում ենք մի հատ մեծ ընտանիքի հետ, որտեղ կա ասենք 3-4 տղա, 5 աղջիկ այդ ընտանիքում, բազմազավակ, ու որտեղ ամեն մեկը ունի իր ապրելու լոբինը, այսինքն ամեն մեկը տարբեր կողմեր է աշխատում, համախմբված ընտանիք չէր, ես համեմատում եմ ես պատերազմական պրոցեսը ընտանիքի հետ, որտեղ կարան դավաճան են Սարոյան եղբայրների նման, որտեղ կարան խափեն մեկը մեկից, ասենք ապրանքը բերի 100 հազարով, բայց ասի 350 եմ առել, որտեղ կա այսենց, հասկացաք, ես որպես մայր, որպես ընտանիքի, քանի որ մենակ եմ իմ ընտանիքի խնամող կողմը, ես սենց եմ հասկանում, որ փնթի, բացի թողի, այսենց վիճակա եղել, ես սենց եմ հասկանում, եթե ես տկանեմ, ես սպասում եմ պատասխանների։ Ничего нельзя добавить просто. Ոչ մի բան չի, դուք ճիշտ եք, միանշանակ ճիշտ եք, ոչ մի բան չի կարելի ավելացնել ձեր ասածին, այդ տենց էլ եղել ա ու կա, բայց երբ որ Քոչարյանն ու Սերժը պիտի ապահովեին այս պատերազմի անկումը մեր կողմից, ես դրանում չեմ կասկածում ու բոլորով աշխատել են, խեղճ Փաշինյանը մենակով ինչ աներ, չնայած խեղճ չի, կներեք, շատ անուղիղ բաները դա արել, չհասկանալով, դե ինչ կարամ ասեմ, չգիտեմ, բայց որ նա դավաճան չի, իմ սուբյեկտիվ կարծիքը է նա, որ ինքը դավաճան չի, ու եթե մենք կողմից, որ ինքը դավաճանա, մենք մեր թշնամու կողմն ենք անցնում, համաձայն չեք դրա հետ։ Համաձայն եմ, ասում ես, ասում են, ասում թուրքերն են ասում, Ալիևն ասում, մենք էլ իր կողմից ենք, էլի ասում ենք, հա, դավաճանա, մենք հո դեմիլ չենք, ժողովուրդ չեն։ Ես ձեզ հիմա 3 անուններ եմ ասելու, որոնց անունները առանց էտ այս վերջերը շատ ենք լսում, չնայած զզվանքով, բայց հիմա ուզում եմ մի վերջի անգամ առադառնամ այդ երևույթներին, Վանեցյան Արտուր, Բագրատյան, Մանուկյան Վազգեն, ինչ կասեիք ես մարդկանց մասին, քանի որ գիտեմ, որ գիտեք հնարավորի նշտարը։ Վանեցյանը միանշանակ ուզում է աստղ դառնա, ալենդելոն լինի, ոն օչին նի կոմպիտենտնի, ինքը չի հասկանում սպեցլուժ բաները ինչով են
զբաղվելու ընդհանրապես, ես մեծ հաճույքով իրա հետ կբանակցեի, մի քանի հարցեր կտայի ու ես համոզված եմ, որ ինքը այդ հարցերի պատասխանը չէր տա։ Եթե Թուրքիան ուժեղ է, ժողովուրդ ջան, եթե այնտեղ ապրում են 90 միլիոն, մեր Հայաստանը 3 միլիոն է, մենք գիտեք ինչ ռազմեջիկներ ենք տվել ուրիշ աշխարհներին, ուրիշ պետություններին։ Ռազմեջիկը պետք է գնա այնտեղ, նենցանի քրդերը այս կողմից հարձակվեն, թուլացնեն Թուրքիան, հասկանում եք, հիմա ես իրավունք չունեմ այս բաները բարձրաձայնեմ, բայց ես ստիպված եմ բարձրաձայնում։ Քանի հատ մենք ռազմեջիկ ունենք դուսը, Վանեցյանը կասի ինչներիս ա պետք, որ Ռուսաստանը նա ունի երիկա էլի, հասկանում եք մեր մտածողությունը որտեղ է ասել։ Մենք մի հատ Գևորգ Վարդանյան ունեինք, Թեհրան 43 ֆիլմը իրա մասին ա, ինքն ա ապահովել Ստալինի, ինքն էլ իրեն մեծ լումա ունի այդ ամեն ինչի մեջ։ Ես վերջերս Նարիշկինը գնացել էր իրա կնոջ մոտ, ինքը մահացել ա, գնացել էր կնոջ մոտ հարցազրույցի։ Նրանք մարդուկին սա կյանքը եղել են բնիլիգայլների ռազվետկի, շատ-շատ են իրանց գովում, շատ-շատ են հավանում Ռուսաստանի լրատվական միջոցները։ Ես տեղ ունեի մի հատ ընկեր, վրացի, ընկեր ասելով ինքը 37 տիվա, Վախթանգ Միկելաձե, ինքը կրիմինալնի ու հայրենական պատերազմի մասին կինոներ է անում, մենք ուզում էինք հանեինք Բաղրամյանի, ոչ մեր հայ մեծերի մասին կինո։ Ես մտածում էի, որ Փաշինյանը եկավ լասի, ես ասում եմ, ես ինչ լավ է, ես դե հայրենասիրական բաներ պիտի նկարես, ոչ թե գողական սերիալներ ցույց տաս, որ ես երեխեքը մեծանան։ Ես սցենարն էի գրել ու պարզվեց, մենք տրանսգենդերների մասին ենք կինո անում։ Ես ասացի, վсё, ստեղ էլ ես շանս չունեմ։ Դե այդ թեման ես ընդհանրապես ոչ սիրել եմ, ոչ սիրում եմ, ոչ էլ խոսում եմ դրա մասին, ինձ չի էլ հետաքրքրում։ Ես կողմ եմ, որ ազգայինը վեհ է ամեն ինչից, ու մեր մենթալիտետը պետք է աշխատենք հնարավորինս պահել հայկական, մեր երեխեքին Ռուսները, հնարավորինս սովորացնել հայկական։ ժողովուրդ ջան, ռուսները 5-6 հատ դոկումենտալնի կինո ունեն Մարշալ Բաղրամյանի մասին, ցույց տվեք հայկական գոնե մի հատ տենց կինո, որ սենց դաստուպնի լինի։ Դուք գիտեք, գեներալ մարդը Ստալինը կանչելա ստավկա, ինքը on polzel, գեներալը սենց բան ա եղել, սենց սախֆորմեն կեղտոտ ա եղել, հազիվ լվացել այս ձեռների այս մասը, այս մասը այնքան ամաշել, ինքը սենց մկրատով կտրել ա ամոթից ու տենց գնացել ա Ստալինի մոտ, Ստալինը ձևը արել, որ չի նկատել, մյուս օրը առավոտը բերել են, իրան նոր ֆորմա են տվել։ Իրա կենսագրությունը, որ նայում ես, մեկը մեկից փոքր ժամանակվանից սկսած տղամարդ ա եղել, ու այդ Խոջալու գյուղը այնքան գեներալ ա տվել, ինչքան երևի ադրբեջանցիք սերժանտ չեն տվել, բայց մենք դրանից պիտի չոգևորվենք, մենք ուղղակի պիտի սովորենք ու վերջ։ Սովորենք, մեր բանակում սովորացնենք, ոչ թե երեխեքին ուղարկենք բանակ, որ ընդ գողական բաները։ Ճիշտ է, ասում ա, ամյորդ մի խիլի խարաշոյի լինի չիվո, բայց պատկերացնում եք, Մանվելն էլ ա գեներալ եղել, Բաղրամյանն էլ ա գեներալ եղել, հետո նրա հարցազրույցը լսեք, ու Մանվելը ես նրա հետույքին ձեռ կտամ, դու գեներալի հետ ասաց, ասում ա, մենք հակահարձակ, ոնց ասես, չեմ հիշում, էդ աղջիկ ասում ա, նախահարձակ, որ թուրքերը ասում ա, մեր վրա հարձակվեն, մենք նախահարձակ կանենք, էդ աղջիկ ասում ա, նախահարձակը նշանակում ա, որ դուք եք, չես կսում, չէ աղջիկ ջան, դու բան չես հասկանում Վահենի գործից, էդ էր պատասխանը։ Դա էդի նույն բանն է, երբ որ Ծառուկյանը հարցնում ա, որտեղ ես ավարտել, որ ժուռնալիստ ես, ասում ա, պետական, հա, ասում ա, բա դու ինչ իրավունք ունես ժուռ, ու մենք, ու ես ա մեր երկիրը, ես ա, մենք ես ենք, հասկանում եք, մենք սա ենք, ու մենք գլուխ ենք գովում, մի գլուխ էլ ունենանք հանձինս այդ գեներալների ու ալիգարխների, ու հլը մի հատ էլ գովանք, լավ, դրանց չանդրադառնամ, որտեղ արդեն զգում եմ, որ ձայնս փոխվում ա Ես դրա մասին Վազգեն Մանուկյանի մասին ասեմ, Վազգեն Մանուկյանը, կներեք, ես ընդհատեմ, որովհետև Վանեցյանի մասին մի բան թերի թողեցինք, հիշում եք այն իր ապագորգոր ելույթը, սենց իր ֆենաց մազերով, Ռոբերտ Քոչարյանը 6 միլիոն չգիտեմ ինչ կաշառքով կոնգրես տտտտ, էդի պետք է վերցնել, պետականացնել, տեսնենք որտեղից իրան, հիշում եք այդ ելույթը, երբ որ ԱԱ ծի պետներ, ինչներ, չգիտեմ, Ոյ, ահան կարելի ասենք, ծի պետներ։ ծի, ահա, ծի Եթե պետներ, այդ բանը միտե կանում հիմա, ես ես կներեք, ուզում եմ,
Մեկը ոնց չի միկրոֆոն վերցնում կամ այն բաներից, որ գոռում են, ասի այ ծայի պետ, բայն կոնգրեսից ի՞նչ կա, ու դու հլը կանգնե գոռում ես այդտեղ։ Դե ինքը ինչ ասի, ո՞ չի ասի, ինձ զանգեցին, ասին ստոպ տուր, ես ստոպ տվեցի, ո՞ ինքը տենց բան չի ասի, որ ես պապաներ ունեմ, նրա բանը Կադիրովնա, կուրքը, չեմ ուզում Կադիրի մասին ավելորդ բաներ ասեմ, ադգրտի իստոչնիքներով կարակ նայեք, բայց Կադիրովը ոնց կարա լինի ինչ-որ մեկի կուրքը։ Կարա լինի փաստորեն Վանեցյան Արտուրի, որը հավակում է վարչապետի աթոռին։ Կարա լինի։ Նա, գիտեք ինչ, որ սենց պատերազմական վիճակ չներ կամ բան չներ, չէ, կարելի էր նրան մի ամսով նշանակել վարչապետ, տեսնել, որ ինքը ոչ մի բանից բան չի հասկանում, ինքը այդ վաղ կդառնար բաբշե ոչ մի բան։ Պրոստը դրա ժամանակը չունենք մենք, մենք շատ-շատ գործ ենք անելու։ Վազգեն Մանուկյան, նախապես ասեմ, իմ սիրած քաղաքական գործիչներից է, բայց դուք ձեր կարծիքը երևի ունեք։ Դե գիտեք ինչ, եթե հիշում եք, ըստ օդում կախված լուրերի, ինքը երկրորդ, Լևոնը երկրորդ անգամ չէր անցել, ինքն էր անցել, Լևոնը ուզում էր, այդպա, Վազգենն ու Վանոն չթողեցին, ասին չէ, դու պիտի մնաս, Վազգենն ու Վանոն էին մեր երկիրը ղեկավարում են ժամանակ։ Դե գիտենք մենք էդ։ Հա, Վազգեն Մանուկյանը շատ գրագետ մարդ է, ինքը բանակը փաստորեն ստեղծեց մեր հայկական, Я не следил за ним. Если мальчики дем, инка инча мотаться, инча ану, инча ану. Но то, что он умеет организовывать, он организатор неплохой. Վահագն ջան, ես մի բան ասեմ, հենց այն, որ իրա կապը նախկինների հետ է, անգամ եթե ինքը շատ լավ օրգանիզատոր է, ու անգամ եթե ինքը հայոց բանակի ստեղծման մեջ լումա է ունեցել, միևնույն է, այս ժողովուրդը չի ունի ոչ մի բան։ Ինչ կապ ունի նախկինների հետ, մի հատ ինձ ասեք։ Ասեմ, իրան որպես գործիչ նրանք են բերում հիմա որպես վարչապետ, իրանց ներկայացրած մարդը։ Որովհետև իրանք ոչ մեկ չունեն, դրա համար են իրան բերում, ընդեղ չկա։ Դե եթե իրան բերում են, նշանակում է ինքը իրանց ասելիք ունի, ինքը չի կարա իրանց արհամարի, նշանակում է էլի մարիանետկա ենք բերելու, եթե բերենք։ Во-первых, ինքը ժամանակավոր է լինելու, ինքը չի գալու ումստի, այդ առաջի հերթին, երկրորդ հերթին ինքը կարա խափի մտոմ ինքը մարիանետկա կանստի ու մի ձերով սա հարցերը լուծի, ես տենց բան տեսել եմ, եթե ուրիշ պետություններին հետևենք, տենց բան կարանք տեսնենք, այդ արդեն իրա տղամարդկությունից է կախված, իրա մաքրությունից է կախված, իրա տուն, որ հիմա մտնենք, այդ մարդը տենց ոչ մի շեկեղ բան չունի, բան ա եղել, պաշտպանության նախարար ա եղել, հիմա կարար բենտլի ունենար, չգիտեմ ինչ, դաժե այդ մի տարում, այդ մարդը թալանչի չի, այդ միանշանակ գիտեմ, էլի, ես չգիտեմ, ես իր այդ կողքը չեմ ուզում, անեմ, ինձ ճիշտ հասկացեք։ Հասկանում եմ, իհարկե, ես գիտեմ, որ դուք անկախ ոչ մի կապ չունեք ոչ մեկի հետ, ու դրա համար էլ որոշեցի, որ ձեր հետ լինի եթերը, ու շատ հաճելի էր, ու շատ շնորհակալ եմ, ես հասկանում եմ, որ իմ ընկերները նույնպես սիրով նայում են, ու անպայման այս եթերից շատ բան կա, որ կարանք քաղենք ու կարանք սովորենք ու մեր անենք ու իմանանք, ու բաներ կար, որ չգիտեինք, ես օրինակ գտա բան, որ չգիտեի, տեղյակ չէի։ Անցենք հաջորդին, Հրանտ Բագրատյան, նշեմ նախապես, որ ես այն մարդն էր, ով չեմ հիշում հունիս թե հուլիս ամիսներին, ամբողջ ազգային ժողովում ամպագորգոր հայտարարություն արեց, որ եթե ես լինեմ թուրքերի տեղը, ազերբայջանցիների տեղը կամ ալիևի տեղը, չեմ հիշում բառացի, կհարցակվեմ սեպտեմբերին Հայաստանի վրա, որովհետև փակ են ճանապարհները, կորոնավիրուսա եւ այլ, էսենեն թուլ ենք, էսենք ենք, ու այդ հայտարարությունը իմ աչքին այս մարդուն սարքեց զրո։ Այս մեր հայրը տենց էլ չեն սովորի, որ չի կարելի բարձրաձայնել ու վատաբանել։ Ես ձեզ մի բան ասեմ, այն ինչ որ ինքը ասեց, թուրքերը դրանից տեղյակ էին, չեմ կարող ասել։ Դե պարզ է, բայց պետք չէր, չի ասել այդպես։ Դե կարող է պետք չէր, պետական գաղտնիք չէր այդ, որովհետև մենք այնքան շպիոն ունենք Հայաստանում, դուք չեք էլ պատկերացնում, շատից շատ են, բոլորը համարի աշխատում են թուրքերի վրա։ Ռուսներն էլ ամեն ինչ գիտեն մեր Հայաստանում ինչ է կատարվում, ամերիկացիք էլ գիտեն, այդ իրա մի ասացը ինձ թվում է, հիմա չգիտեմ, ես չեմ կարա դրանով հետևություն անեմ, բայց ես գիտեմ, ֆրոնտ օժը օրգանիզատորն է պլախոյ, այդքան բանը գիտեմ, իրանք դեմք չունեն, հասկանում եք, իրանք այդ նախկինները ինչ-որ մեկին պիտի բերեն, որը ներկայացնի իրանց, ով կարա այնտեղ ներկայացնի,
Սերժը գա, Ռոբերտը գա, ով գա։ Մեր հայ ժողովուրդը Փաշինյանը մի հատ մեծ գործ է արել։ Նա սովորացրել է, որ հայ ժողովուրդը կարա բան չլինի, սրանց չլսի, ոտի կանգնի, բան։ Այդ բան, այդ բանը պետք է շարունակել, հասկանում եք, տեղներում պետք չի նստել։ Ես դաժե մտածում եմ, նենց կոնստիտուցիա պետք է լինի Հայաստանում, սահմանադրություն, որ առաջի դեմքից ոչ մի բան կախված չլինի։ Հա, այդ Անգլիան շատ ճիշտ։ պես լինի, կառավարեն մի քանի հոգի, վերջ։ Այդ շատ ճիշտ ասացիք ու շատ ռեալ է ու շատ պետք է որ հիմա Հայաստանում հենց այդպես էլ լինի։ Այ այդ դեպքում Էդ չէին արդեն, մեղադրի ոչ մեկ ու դավաճանանունը չէ կպնի ոչ մեկին։ էդ արդեն ձեր գործնա, Հայաստանում ապրողների եսի նկատի ունեմ, մենք էլ ինչով կարանանք պիտի օգնենք, մենք նենց գլուխներ ունենք, որ մենք ես վիճակից կարանք շատ շուտ դուրս գանք, չենք օգտագործում, մենք դրսի մտավոր պոտենցիալ ուժը աբսոլютно չենք օգտագործում, ես էդ կարամ ասեմ։ Էդ էլ ա նշանակում, որ նաև ներկայինս էլ նույնպես կարճած ա, ներկաս էլ ա կարճած դրանից, նախկինն էլ ա կարճած դրանից, որովհետև մարդիկ չգիտես խի հիմա իրանցից ենկոմ էլ մարդ չեն տեսնում, մենք ես եմ ու վերջ, ես եմ, վերջ, էլ մարդ չկա, բայց կարելի է, չէ՞ ես 2.5 տարվա մեջ, թեկուզ գտնել, ես 2.5 տարի մազուլ եղավ իմ բերանը, որ ասելով, որ նախկին հանրապետական, նախկին, չգիտեմ, ԲՀԿ-յական, նախկին ՊՊՇ-յականների մեջ կան մարդիկ, որոնք իրոք մասնագետ են, որոնք իրոք նվիրյալ են, որոնք իրոք հայրենասեր են, ասենք հայրենասերը մենակ իմ քայլը չի ու վերջ, էլ մարդ չկա Հայաստանում, կարելի է, չէ՞ 2.5 տարվա մեջ, մեջներից գտնել, պեղել, բերել, այն ուժեղներին, Այնքան կարգին հայրենասեր կա Հայաստանում, համարյա բոլորը հայրենասեր են, նո դու մոդ ն ու ստորնու, հասկանում եք, կեսը մոլորության մեջ են, կեսը չեն հասկանում ինչ են խոսում, բոլորը պալիցիկ են դարել, երևի եթե գնաս Շվեյցարիա, ամեն առաջի հանդիպած մարդուն ասես, ձեր չգիտեմ ինչի նախարարը ով ա, ասի մի հատ հեշտ հարց տուր էլի, իմ ոտներին պետք ա վես ինչ նախարարը ով ա, ճիշտ նրանք է։ դեռ ապրում, իսկ մենք իրավունք չունենք։ Օրինակ դուք գիտեք, որ Իսրայելում տերակներ լինում է, չէ՞, ասենք։ Կամիկաձեն Գիտե, մտնում, մտնում ավտոբուս, իրան տրաքացնում է ու մի քանի հոգի։ Գիտեք Իսրայելը ոնց է այդ հարցը լուծում։ Տանկը բերում, այնի վիճիսլի այդ կտո հետը, դեն գայով բանով, տանկը բերում, կանգնացնում է պուշկով ու կրակում են իրա տան վրա։ Ունիխ դրուգովը վարիանտը նետ։ Իրանք ուրիշ վիխը չունեն։ Մեր Հայաստանում էլ է նենց վիճակ, որ մենք առանց կներեք ռեպրեսիա չենք կարա հիմա սրատակից դուրս գանք։ Մենք պիտի խեղդենք այդ հինը, այդ մտածողությունը հանենք։ Ես մեծ համոզված եմ, քաղաքական զոհեր են պետք արդյոք հիմա։ չէ, զոհեր պետք չեն, կարելի է բանտարկել դրանց, պարտադիր չէ։ Իսկ 2.5 տարի ինչ էին անում, բանկի դռները փակել, 2.5 տարի բանկի դռները։ մի հատ ինձ բացատրեք, ով ինչ պիտի աներ, Ալեն Սիմոնյանը, նա էլ իրան Ալեն Դելոնի տեղ ա դրել, նստում մտածում ա, ինչ խելոք բան կարան վաղը գամ ասեմ, նա ունի որ միջավայրենի նետու, ինքը հում ա, հասկանում եք։ Ու տենց Մեր բախտը չի բերում, մեր բախտը չի բերում, ես չգիտեմ։ կադր չկա, Ալինա ջան, բոլորը դուրսն են, կադր չունենք, դրսի կադրերին էլ չենք օգտագործում, ինքը ուժային կառույց դրսից պիտի բերեր, այն որ ոչ մեկը թաթախված չի, իրա կամանդով մեկը գար 2 րոպեմ այդ սախ հարցերը կլուծեր, գոնե Արարատ Միրզոյանին նշանակել ԱԱՑ-ի պետք, գոնե մի ուժային կառույցը իրա մեջքին լիներ, հասկանում եք, չկար, աբսոլյուտն ոչ մի բան չկար, առանց ուժային կառույց դու չես կարա ոչ մի բան անես, ինքը մեկին դատում ա, գնում ա, մտնում ա դատարան, դատավորն էլ ա թաթախված, էն էլ ա թաթախված, դատախազն էլ ա թաթախված, ասում են չէ, սրա վրա չենք կարա գործ արուցենք, մաքուր անգել մարդ ա։ Ոնց հասկացանք բոլորը հրեշտակի կյանքին, ասենց Բայց նմանվող կյանք են ունեցել, որովհետև 2.5 տարի չունեցան գոնե մի հատ, հոգի չեմ ասում իրանց, մի հատ բանտարկված լավ, հիմա հանարի։ ինձ լսեք, էլի մի հատ բան ասեմ, երբ որ Վանեցյանին տանում են
KGB, tens ասեմ էլի պարզլեզվով։ Ու այնտեղ իրար մեջ խոսում են, շեֆին էլի բերել են։ Հասկանում եք ինչ է կատարվում։ Այդ շեֆի քոքը որ կտրվի, նրանք արդեն ոչ, չեմ ասում այնտեղ աշխատող չկա կամ բոլորը վատն են։ Նրանց մտածողությունն է պետք փոխել։ Այ մի հատ որ իսկական շեֆ կա, բոլորին կանչեր, ասել տղեկ, всё, վաղվանից սենց ենք աշխատում։ Բոլորը կդառնային պրոֆեսիոնալ։ Առաջի դեմքից է կախված։ Կհավատաք, որ տարբեր բանավեճեր ենք ունենում անընդհատ ունենում ենք հանդիպումներ Հայաստանում այս պահին, ամեն մարզի ակտիվներ, բլոգերներ, սենց հանդիպում ենք, զրուցում ենք, ու չի եղել դեռ, որ կարողանանք մեկին գոնե ներկայացնենք, մենք մեզ, ասենք, այ այս ռան 20,000 ԱԱԾ-ի ղեկավար, այս ռան 20,000 վարչապետ, սրան 20,000 նախագահ, դուք հասկանում եք, որ չունենք մենք այդպես մարդիկ, փաստացի չունենք։ Ես էլ մի հատ բան եմ ճանաչում, տղա եմ ճանաչում հայ, որ աշխատել է Ուգալովնի ռոզիսկում, հիմա չի աշխատում, մինչև հիմա իրանից վախում են անձագործները, ինքը չի աշխատում, բայց իրանից վախում են, այդ նշանակում է ինքը պրոֆեսիոնալ է, հասկանում եք, մենք դրսի կադրերին ինչի չենք նայում, դրանք են հայ, չէ, ինչի չենք նայում ընդհանրապես, Փաշինյանի առաջի սխալն է, նա այդեղ ոչ մեկ չուներ, նա պիտի դուրսը մանգար այդ մարդկանց, հավատացեք, շատերը կգային։ Հավատում եմ։ $4,000, եթե ասենք ստանում են աշխատավարձ Երևանում, պետք է ստանային 1,500, կոպիտ եմ ասում, հանուն հայրենիքի կթողեին, կգային այդ մարդիկ։ Ես հիմա հեսա կարդամ, ուղղակի մի քիչ Խաչ ջան, կարդալու եմ քո գրածը, բայց լուսավոր մասը ու չեմ տեսնում։ Մի վարկյան, էլի չեմ տեսնում, որ կարդամ։ Եթե անկեղծ լինենք, 2.5 տարվա մեջ, երբ չեմ կարում տեսնեմ ինչա, որ մի հատ կոմենտարի անեմ, կարամ կարդամ արդեն։ Լավ, ստեղ ուրեմն իմ ընկեր Սամսոնյան Խաչիկը, որը հիմա բանում է Շվեդիայում, ինչքան գիտեմ, չէ՞ Խաչ, Շվեդիայում կամ Բելգիայում, Շվեդիայում ոնց որ։ Ինձ գրում է, որ 2.5 տարիա դու անընդհատ գոռում էիր, որ Գարիկը Արարատի մարզպետ, այսինքն մեր մարզպետը Գարիկ Սարգսյանն է, իսկ ես 2.5 տարի անընդհատ գոռացել եմ, որ մեր մարզպետը թույլ է եւ այլը եւ այլը։ Ու բարձրաձայնել եմ շատ սխալներ ու անձամբ վարչապետին եմ մոտեցել 2 անգամ, այդ ընթացքում 3 անգամ, ու այդ սխալների մասին անձամբ եմ ասել, ու հավատացեք, որ եղելա նույնը, ինչ եղելա մինչև այդ հասցնելը, ոնց ճիշտ բացատրեմ, նու պիերվի ռուկ պրոբլեմը հասելա ասենց առանց միջնորդի, հա, վարչապետին, բայց հարցը լուծում չի ստացել, մնացելա նույնը, ինչ կասեք այդ կադրերի մասին, էլի քաղության նոխած եղավ Արարատի մարզպետը առաջին այ մարդ։ Դե ես գիտեք Արարատի մարզպետին չեմ ճանաչում, ես ճանաչում եմ Փաշինյանին, չէ՞, իրա կախված, ուրեմն ուրիշ կադր չի ունեցել, ուրեմն ոչ մեկին չի տեսել, Արարատի մարզպետ կարելի էր նշանակել այն մարդուն, ով որ Արարատից չի, մի հատ հասկանում եք ասում, կարող լիներ տենց մի բան արեց, հանրապետական նախկինում արեց տենց մի բան, բերեց նենց մարդու, որ Արարատից չէր։ Դե մարդել կա մարդել, ոնց որ սևակն է ասում պարույր։ Ես մի բան կասեմ, ամենակարևոր բանը, որ մենք ժողովուրդս արթնացել ենք 18 թվի գարնանը, մինչև այդ քնած էինք ռուսական արջերի քնով, երկար ժամանակ բավականին, ու թույլ ենք տվել մեզ օգտագործեն, մեզ ի նկատի ունեմ ոչ ինձ, կներեք, որ ինձ առաջի անգամ առանձնացնում եմ ժողովրդիցս, որովհետև երբեք չի եղել իմ կյանքում այնպիսի մի փաստ, որ կարողանան ինձ տալ 5 կամ 10,000 դրամ ու ասեն գնա Անդրի Պողոսին կամ Մարտիրոսին, ես դրանից միշտ մաքուր եմ մնացել ու երբևէ չեմ խառնվել այդ ֆինանսական դրանց կասիրային աշխատանքների մեջ, ըստ երևույթին դա էլ հետո պատճառ դարձավ, որ ինձ հեռացրեցին, ես նախկինում մոտ 7-8 տարի
եղել եմ կամ ավել հանրապետական կուսակցության անդամ ու հերիք չի որ անդամ եմ եղել այդ կուսակցության եղել եմ նաև ղեկավար Արարատի տարածքայինի բայց 2011 թվականին թե 10-ին չեմ էլ հիշում ինձ հեռացրեցին որովհետև ես նաև լինելով հանրապետական միշտ եղել եմ հանրապետականում ընդդիմադիր այսինքն որոշումներին դեմ եմ գնացել եթե այդ որոշումը համարել եմ որ արդար չի Ու դրա համար երբ որ ձեռքները հասավ նրան որ կարող էին ինձ հեռացրեցին ու լավ արեցին շնորհակալ եմ իրանցից որովհետև եթե մնայի հանրապետական ես չգիտեմ ոնց կպահե ինձ որովհետև հավատարիմ մարդ եմ տեսակով իմ ես շնորհակալ եմ այս հեղափոխությունից մի բանի համար որ էլի եմ ասում ժողովուրդս ձայնա հասկացել է որ ինքը ձայն ունի ինքը կարա խոսա կապ չունի ինքը ինչա խոսում կապ չունի ինքը Ինքը հիմա օպերայում դեմ է խոսում, կամ ինքը տանը կողմ է խոսում, բայց ինքը խոսում է։ Չնայած օպերայի խոսացողները գիտենք ոնց են խոսում, բայց ոչինչ, նրանք էլ դարձի կգան, հուսով եմ, այնտեղ երկար չի մնալու։ Ես կուզեի, որ իմ հայ ժողովուրդը էլ երբևէ թույլ չտար, որ իրան գնահատեին 5000 կամ 10 կամ 20 կամ 50, որովհետև ինքը իմ համար ինքը անգին է։ Իրանք չունի է երկիրը դենց փողը իրանք կամիքան սարքել են այն աստիճանի որ հեշ 15000 դրամով մարդկանց կարողանան խապել վերջ այդ է սախարսելու այո ու ամենակարևորը որ հայաստանում պետքա լինի ես չեմ լսում որևէ մեկը երբ որ այսպես ակցիաներ է անում առաջի բառը որ պետքա բղավի ասի ես կստեղծեմ աշխատատեղեր ես կբարձացնեմ աշխատավարձներ ես կբարձացնեմ թոշակներ ասենց բան չենք լսում Նիկոլ Դավաճյան ես չեմ հասկանում այդ ակցիայի ոչ իմաստը ոչ նպատակը ոչ գաղափարը ստեղ զոմբիացած այ որ իրանք Նիկոլի կողմնակիցներ ին հիմա անվանում են զոմբի, ես հիմա նույնը կասեմ իրանց, զոմբիացած պրոցեսը, ասել են գոռում եք Նիկոլ Դավաճյան ու ուրիշ թեմա չունենք խոսալու։ Հարգելի հայ ժողովուրդ, հարգելի Փաշինյանի կողմնակիցներ, դուք զոմբի չեք, դուք ուղղակի հավատացել եք այն ինչ որ կատարվել է, դուք ուրախացել եք որ նախկինները չկան, Ու ոչ մի ձևով ոչ մեկ չի ուզում դրանք հետ գան։ Ոչ մի ձևով։ Ու ես համոզված եմ, որ իրանք հետ չեն գա։ Դրա համար այդ մարդիկ, որ մտածել են զոմբի բանման, ես Փաշինյանին մեղադրում եմ, որ ինքը ականջներ չունի։ Այդ մարդը լսել չգիտի։ Այդ մարդը, եթե լսել իմանար, իրան ինձ թվում է լավ խորհուրդներ տվել են, որ ինքը չի արել։ Մտածել է, չէ, ես 80% ձեն եմ հավաքել կամ չգիտեմ ինչ կան, ես պատասխանատվությունը վերցնում եմ իմ վրա։ Ու եկավ ընկավ սենց վիճակի մեջ այդ մարդը։ Ունենք են, ինչ ունենք հիմա։ Դե հիմա։ Հարգելի Վահագ, ես շնորհակալ եմ ձեր ժամանակը մեզ հատկացնելու համար։ Ես հուսով եմ, որ իմ հետևորդները գոհ են այս մեր երկխոսությունից ու ինքը պարբերաբար լինելու է, ես վստահ եմ, որ մենք ցանկալի ունեցանք այնպիսի զրույց, որը ցանկալի կլինի լսել նաև երկրորդ մասը, երրորդ մասը, 25-րդ մասը։ Դե ես գիտեք ինչ եմ առաջարկում, եթե իրանք ունեն հարցեր, որին ես կարամ պատասխանեմ կամ դու կարաս պատասխանես, թող իրանք գրեն, մենք էլ մեծ հաջողությամբ կպատասխանենք։ Ես ուզում եմ ավարտենք այսօրվա եթերը ու ուզում եմ ազգիս ասել, որ Անկախ ամեն ինչից մենք միասնական պետքա լինենք, անկախ ամեն ինչից, անկախ նրանից, որ ես հեղափոխական եմ ու ես մինչև վերջ, մինչև այն պահը, երբ որ Նիկոլը հրաժարական կտա, իսկ ես ուզում եմ, որ ինքը չտա այդ հրաժարականը, ես մնալու եմ իմ սկզբունքներին հավատարիմ։ Երբևէ չեմ փոխելու իմ ոչ դաշտը, ոչ սկզբունքները, բայց այդ սկզբունքները ունենալով հանդերձ ես միշտ ասելու եմ սխալները, որոնք տեսնելու եմ այդ ճանապարհին։ Ու մեկ էլ հիշեք, որ մենք ենք Տերը մեր երկրի, մենք, հասարակ ժողովուրդս, ու մենք եթե մի մարդու նման կարողանանք, ոչ պետք է սարոյա եղբայրներ, ոչ մի բան պետք չի, ուղղակի ճիշտ ձևով մենք պետք է առաջ գնանք, չթողենք, էլ չթողենք սխալվելու տեղ չունենք ժողովուրդ, ժողովուրդ Հայաստանը վատիկան… Հայրենիք ենք, այ արդեն հայրենիք ենք կորցնում… Դրա համար մենք հիմա պետք է միասնական խմբով են դեբիլներին, որ տարել են Սարոյան եղբայրների մյուս կողմը, պիտի կամաց-կամաց բոլորս աշխատենք նրանց վրա, մեջները լավ մարդիկ կան։ Ու կան, կան, կան։
Մոլորված են։ Մեր հայազգը ընդհանրապես լավ ազգ է։ Ուղղակի համ ամենալավն է, ոնց որ ես ասում եմ, ու ամենավատն է։ Կներեք իհարկե։ Բայց ամենալավն է։ Ավարտենք, Վահագ ջան։ Ես շփոթեցի ու ատմենա սխմեցի, ավարտենք հաջողություն մաղթելով մեր հետևորդներին, իմ ընկերներին, հայերին, ես ձեզ շատ սիրում եմ, իմ ազգ, շատ եմ սիրում, ինչքան որ դուք սենց աշխարհով մենք սփռված եք, այն ամենադաշնակին էլ եմ սիրում, ամենահանրապետականին էլ եմ սիրում, ամենանիկոլականին էլ եմ սիրում, բայց ուզում եմ, որ մենք մի սեր ունենանք բոլորս միասին, ու այդ սերը ունենա անուն, Հայաստան, հայրենիք, մեր համար կարևոր է դա, իմ համար կարևորը դա է, ուրիշ առաջնային խնդիր չունենք։ Մենք հերիք չի կարոտից ստեղ մերնում ենք, ես որ Հայաստանը հիշում եմ, մեր բալկոնից առաջի հերթին Մասիս սարն եմ հիշում, լավ էր երևում, շատ լավ էր երևում առավոտները, մենք ստեղ խեղդվում ենք, ու որ տեսնում ենք մեր պետությունը գնում է սենց վատ ճանապարով, մենք բոլորս ենք պատրաստ ամեն ինչ անենք, որ տենց չլինի, ավարտենք, իհարկե ավարտենք, իհարկե ավարտենք, բավականին երկար տևեց, ես էլ եմ շնորհակալ շատ ձեզանից ու կփորձեմ ևս մի քանի օրից մի փոքր ժամանակ գողանալ ձեզանից, շատ շնորհակալ եմ, շատ հաճելի էր, շատ իմաստուն կարծիքներ լսեցինք ու հուսով եմ, որ շատ մարդիկ դրանք կօգտագործեն նաև իրենք իրենց համար և իրենց առօրյայում, շնորհակալ եմ, լավ մնացեք։ Ձեզ եմ շնորհակալ։